Հենրիկ Հովանիսյան, արվեստագիտության դոկտոր, պրոֆեսոր, գիտության վաստակավոր գործիչ, Գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ, հեղինակ է 12 գրքերի, հայ հնագույն դրամայի ծագումը, թատրոն եկեղեցի հարաբերություններ, միջնադարյան հայ թատրոն, հոգևոր դրամա թեմաներով, գեղարվեստական թարգմանությունների, ինչպես նաև թատրոնի պատմության և տեսության լայնածավալ ուսումնասիրությունների հեղինակ է։ 1960 թվականից հանդիսանում է ակադեմիայի գիտաշխատող, թատերական ինստիտուտի դասախոս է։ Բարև ձեզ, նստեք, այսօրվա իմ զրույցը ձեզ հետ, գուցե մի քիչ բարդ լինի, բայց ես կաշխատեմ հասկանալի լինել, ոչ մի գաղտնիկ, ոչ մի դետեկտիվ պահ իմ զրույցում չի լինելու, Եվ ինչ-որ անսպասելի բաներ գուցե դուք չիմանաք, այն ինչի մասին ես ուզում եմ խոսել, մեր կողքին է, մեր աչքի առջև, մենք այդտեղ ապրում ենք, բայց տեսնում ենք այն, ինչ է իսկապես մեր առջև. Ես կսկսեմ շատ պարզ օրինակից, խնդիրը հետևյալն է, մենք որպես ժողովուրդ, ինչ ենք ստեղծել մեզ համար և մեր կեցությունը, մեր հոգևոր կեցությունն ինչի վրա է հիմնված, մեր միտքը, որին ասում ենք ազգային աշխարհ հայացք, ուրիշ դեպքում ասում են ազգային գաղափարախոսություն, սա ավելի խորը բան է այս գաղափարախոսություն ասվածը, քան գործածվում է այսօր, ես կփորձեմ ձեզ Իմ երիտասարդ բարեկամներ, կփորձեմ ձեզ դրա արմատները ցույց տալ, որ բոլորովին այնտեղ չէ, ինչ կարող է թվալ։ Շատ պարզ օրինակից, աշխարհում ամեն ժողովուրդ ստեղծել է իր բուն արժեքները, որոնց վրա հիմնված է, որոնց վրա հիմնված են նրանց մտավոր հոգևոր կեցությունը, որոնց վրա հիմնված է նրանց բարոյականությունը վերաբերմունքը աշխարհի հանդեպ։ 1960-ական թվականներին էստոնացի ռեժիսյոր Վոլդեմար Պանսոն մեկ ամիս եղել էր Անգլիայում, Լոնդոնում դիտել էր ներկայացումներ և երբ վերադարձավ Լոնդոնից, տվեց մի հարցազրույց, դա կարծեմ Թատր ամսագրում էր կամ սովետական կուլտուրայում, ես դա մոռացել եմ, բայց նա ասել էր մի շատ կարևոր բան, ես ուզում եմ այս օրինակը բերել։ Ասում էր Անգլիան իր պատմության մեջ ստեղծել է երեք մեծ բան՝ ֆուտբոլ, բռնցքամարտ և Շեքսպիր։ Սա անգլիացու մտածողությունն է։ Կարդալով Վոլդեմար Պանսոյի այդ խոսքերը ես մտածեցի։ Իսկ մենք հայերս ինչ ենք ստեղծել, մեզ համար դա կլինի, թե աշխարհի համար։ Անգլիան դա ստեղծել է իր համար և աշխարհը վերցրել է և ֆուտբոլը, և բռնցքամարտը, և Շեքսպիրին։ Հիմա փորձեմ ես ձեզ սրանց կապը ցույց տալ, հետո կանցնեմ մեր արժեքներին։ Ինչ բան է ֆուտբոլը, որ բոլորը գիտեն, Ստադիոնները լցվում են բազմությամբ և աղմուկով, և համանաբար այստեղ էլ իմ ունկնդիրները շատ լավ դա և տեսնում են և կարծես հասկանում են, այո, իհարկ է, ամեն ինչ պարզ է, մեր աչքի առջև է, ամեն որ մենք տեսնում ենք հեռուստաէկրաններում, ժամանակին մեր նշանավոր ռեժիսյոր Լևոն Քալանթարը խոսում էր երիտասարդ դերասանների հետ, ասում էր, ինչ եք գտել այդտեղ, ինչու եք գնում ստադիոն, ամեն անգամ, ասել էին Լևոն Ալեքսանդրովիչ, եկեք մեզ հետ, դուք էլ կիմանաք։ Լևոն Քալանթարը գնում է, մեծ հետաքրքրությամբ խաղը դիտում և դրանից հետո նա դառնում է ստադիոնի մշտական հաճախորդ։ Ասում են Լևոն Ալեքսանդրովիչ, ինչ եք գտել ֆուտբոլի մեջ, ասում է, դա դրամա է, այդտեղ գործում են դրամայի բոլոր օրենքները։ Այսինքն երկու կողմում 11-11 և դեմ դիմաց են գալիս երկու հոգի։ Ասում է, եթե նկատել եք Շեքսպիրի ողբերգություններում, երկու հոգի են ի վերջո հանդիպում իրար։ Այսինքն
բոլոր համաձայնություններն այս աշխարում եւ բոլոր հակադրություններն ու կոնֆլիկտները երկբևեռ են։ Եթե խմբեր են հակադրվում, միևնույն է երկու հոգի են հանդիպում իրար, այսինքն գնդակի մոտ միշտ երկու հոգի են։ Այստեղից շարունակում ենք մտածել։ Սա թվում է, թե ֆիզիկական խաղ է վայրենի, այստեղ գործում է տարերքը, խաղային տարերքը եւ օրենքները, կարգը։ Ասում են ազատ, մարդն ազատ է օրենքների մեջ։ Եզրային գծեր կան, խաղից դուրս վիճակ կա, ուրեմն դու ազատ ես եւ ենթարկված ես օրենքին։ Եթե մենք շարունակենք մեր այս դիտարկումը կամ այս վերլուծությունը, կարող ենք ասել, ֆուտբոլը դա անգլիական պարլամենտն է, որը ստեղծվել է 1265 թվին եւ գործում է մինչ օրս, որտեղ գործում է մարդու կարծիքը ազատորեն, միտքը, որտեղ մարդիկ բախվում են առանց իրար հետ թշնամանալու, ճիշտ այնպես, ինչպես ֆուտբոլում բախվում են, բայց չեն թշնամանում, այո, նույն օրենքներն են գործում, կարգը եւ օրենքը, տարերքը եւ հավասարակշռությունը, կարգավորվածությունը եւ պորտկումը, սրանք կեցության էգզիստենցիալներն են մարդու, եւ ֆուտբոլում դա հրաշալի գործում է, գալիս ենք կանգնում բռնցքամարտի վրա։ Այստեղ արդեն պարզեցված է, չէ՞, վիճակն, այստեղ արդեն բացարձակորեն երկու հոգի են իրար դեմ դիմաց, ոչ մեկն անպաշտպան չի։ Պաշտպանվիր, եթե կարող ես, հարցակվիր, եթե ունես հնարավորություն, կանխիր հարցակումը, եթե ունես հնարավորություն, եւ այս տրամաբանությամբ ֆուտբոլ բառը գործածված է Շեքսպիրի ողբերգություններում, Շեքսպիրի ողբերգությունները այդպես էլ կառուցված են 60-ական թվականներին, երբ նշվում էր Շեքսպիրի 400-ամյակը, անգլացիները բեմադրեցին Շեքսպիրի քրոնիկները, պատմական դրամաները, մեկը մյուսի ետևից սերիալների կարգով, որի ամբողջ իմաստն այն էր, թե ինչպես Անգլիան դարձավ Անգլիա եւ ինչպես կոփվեց, թույլ տվեք գործածել այս խոսքը, բրիտանական կամքը, այն կամքը, որը նվաճեց աշխարհը ժամանակին եւ դարձավ գաղութային կայսրություն իր կարգապահությամբ եւ իր կամքով։ Ահա, տեսնում եք, ինչ է նշանակում սա անգլիացու աշխարհայացքն է։ Դա նստած է եւ անհատի մեջ, եւ հասարակության մեջ, եւ դրանով էլ նա ուժեղ է այդ ազգը։ Եվ անհատն է դա կրում, կրկնեմ, եւ հասարակությունը, միջավայրը։ Հիմա գալիս ենք մեր իրականությանը, իսկ մենք հայերս ստեղծել ենք մեր արժեքները։ Եթե այնտեղ երեք արժեք էր՝ ֆուտբոլ, բռնցքամարտ, Շեքսպիր, ես էլ, սա սուբյեկտիվ մոտեցում է, իմ անհատական մոտեցումն է, մտածեցի, իսկ մեր երեք արժեքները որոնք են, մենք ունենք, թե չունենք։ Եվ պարզեցի, որ ունենք։ Առաջինը, հայ եկեղեցինը, եկեղեցական շինությունը, ինչ է դա։ Մտնում ենք այդտեղ, տեսնում ենք, իսկ ուշադրություն դարձրել ենք մեզ վրա, թե ինչպես ենք մտնում այդտեղ։ Ուշադրություն դարձրեք, հետևեք ձեզ կամ կանգնեք մի անկյունում եւ հետևեք եկեղեցի մտնողներին։ Բոլորը մտնում, գալիս են, կանգնում են կենտրոնում, նայում վեր ու հետո գնում որևէ կողմ։ Գոթական տաճարներն այդպես չեն, կենտրոնը չի ձգում, ուղիղ գնում են դեպի խաչելությունը, սեղանը, տիրամոր պատկերը, ուղիղ տանում է այնտեղ, սա բերում է կենտրոն, հավասարակշիռ մի դիրք։ Ինչ է սա։ Գաղտնիկը, ամբողջ գաղտնիկն այստեղ է։ Ինչ կա այդ կենտրոնում։ Դա տիեզերքի կենտրոնն է, այդտեղ է Աստված։ Ինչպես, իսկապես այդտեղ է, թե ոչ, ինչպես հասկանանք սա։ Եկեղեցական շինությունը տիեզերքի տարածաչափական դետերմինանտն է, դա տիեզերքի մոդելն է, ճիշտ այդպես։ Դա իրականացումն է տիեզերքի պլատոնյան բացատրության։ Ինչպես հասկանանք, ըստ Պլատոնի, տիեզերքն ունի 6 կողմ, խորանարդ է տիեզերքի կառուցվածքը։ Ինչու է խորանարդ? Որովհետև մարդը 6 կողմի գիտակցում ունի, աջ, ձախ, ետ, առաջ, վերև,
ներքև։ Այսպիսով, ըստ Պլատոնի, մարդը կանգնած է խորանարդ տարածության մեջ։ Այդ տարածությունը կրում է իր զգացողության մեջ, ոչ այնքան գիտակցության, որքան իր զգացողության մեջ։ Ուրեմն դիեզերքը ըստ Պլատոնի խորանարդ է։ Այսպես, բայց խորանարդն ունի սահմաններ։ Ներքևն էլ սահման կա, վերևն անսահմանը, աջ, ձախ, ինչպես է սա խորանարդով սահմանակարգված է պատկերացումը կամ զգացողությունը դիեզերքի, բայց դիեզերքն անսահման է, ուրեմն Պլատոնն այստեղ խորանարդի կենտրոնում դնում է գունդը։ Հիմա գալիս ենք եկեղեցական շինությանը եւ ինչ ենք տեսնում, որ վերծված է խորանարդը, խորանարդից հանված են ավելորդ մասերը, ստացվել է խաչաձև հատակագից։ Գունդը կիսված է, բարձրացված է վերև, գմբեթի տակ ներսից կիսագունդ է, այնուհետև մյուս ձևերը, խորանարդից հանված են ավելորդ մասերը, բազմակողմ պրիզմա, սա թմբուկն է, ավելորդ մասերը հանված են, բազմակողմ բուրգ, սա արդեն գմբեթն է, թմբուկը, գմբեթը, իջնում ենք ներքև, մտնում ենք ներս, այս ամբողջ շինությունը իր հենված է 4 մույթերի վրա, 4 սյուների վրա, տեսեք, դրա դասական օրինակը Հռիփսիմեի տաճարն է, սա ամենակատարյալն է, որպես տիեզերքի տարածաչափական դետերմինանտ, բացարձակորեն բոլոր ձևերը դուրս են բերված խորանարդից և գնդից, և մղում են մարդուն դեպի կենտրոն, դեպի հավասարակշռություն, ներդաշնակ հավասարակշիր հանգիստ վիճակ։ Սա հենց այն վիճակն է, հավասարակշիր վիճակը, որտեղ մարդը ճիշտ է մտածում, հավասարակշիր է իր դիրքը, հանգիստ է, ճիշտ տեղում է։ Ուրեմն ֆիզիկական հավասարակշռությունը սիմվոլացնում է բարոյական հավասարակշռությունը, մտավոր հավասարակշռությունը, գաղափարական հավասարակշռությունը եւ ինչ ուզեք, եւ հավատը այս է, որ կա։ Մարդը եկավ կանգնեց այնտեղ, որտեղ է Աստված։ Ուշադրություն դարձնենք, որ հայ եկեղեցիները ավելի հետաքրքիր են ներսից, քան դրսից։ Դրսից կարծես շատ անգամ տպավորություն չի թողնում, դա վրան է, բայց ահա ներսից անսահման է երևում, շինությունը կարծես փոքր է, բայց ներսից նա շատ մեծ է երևում, գաղտնիքն այս է, 4 սյուներ, առագաստներ և լուսանցույցից, լուսամուտից անկյունագծով մութը ճեղքող մի լույս, սա ինչ է, Աստված իջավ այդտեղ, այսը Աստծու խորհրդանիշն է արդեն։ Մի անգամ Ակադեմիայի բաժանմունքում հասարակական գիտությունների մի ճարտարապետ զեկուցում էր կարդում հայ եկեղեցական ճարտարապետության մասին և ակադեմիկոս լեզվաբան Գևորգ Ջահուկյանը հարց տվեց, ասաց, իսկ ինչով է համաշխարային, որ ասում են համաշխարային, համաշխարային, կարող եք բացատրել, դադար եղավ մի պահ և հարգելի ճարտարապետն ասաց, չեմ կարող բացատրել, ներեցեք անհամեստությանս համար, ես նստած էի Ջահուկյանի կողքը, ասացի, այս նիստը վերջանա, ուզում եք, ես ասեմ, թե ինչով է համաշխարային։ Եվ այն ինչ, որ ձեզ ասացի, այդ նույնն ասացի իրեն։ Հետո եղավ այնպես, որ այս մասին մի հեռուստատեսային զրույց եղավ, ժամը 11 անց կես էր գիշերվա, երբ ինձ զանգահարեց ճարտարապետ Ջիմ Թորոսյանը, ասաց, դա հայ ճարտարապետության փիլիսոփայությունն է, այս սրանով է ուրեմն համաշխարային, սա եզակի է, սա չի կրկնված։ Այս եզակիությունն իմացան, կռահեցին իտալացիները Հռոմի համալսարանում և Միլանի պոլիտեխնիկոյում և 60-ական թվականներից սկսած իտալացի ճարտարապետները գալիս էին Հայաստան հայ ճարտարապետության ուսումնասիրելու նպատակով և պրակներով սկսեցին հրատարակել, նրանք ասում էին, որ փնտրում են եվրոպական գոթական ճարտարապետության հիմքերը։ Նրանց հետ էր և նրանց ուղեկցում էր հանգուցյալ ճարտարապետ Արմեն Զարյանը, Կոստան Զարյանի որդին, բարեբախտաբար մենք
լավ բարեկամական հարաբերությունների մեջ էին, ես նրան մի անգամ սրճարանում հարցրեցի, ասացի, խնդրում եմ, ասացի, ասեք ինձ, ինչ են գտել իտալացիները և ինչ կապ կա, ես կապը չեմ տեսնում, ասաց կապը ներսում պետք է որոնել, առանցքների մեջ, այսինքն այդ առանցքները ինչպես էլ գնանք, ուր էլ գնանք, քարակուսիների, խորանարդների հավաքածու է, խորանարդների դասավորություն է սա, այսպիսի գաղտնիք կար, ահա համաշխարհայինի չափանիշը, այն մեծ բանը, որ մեր պատմության մեջ ստեղծվել է. Երկրորդը, այդ շինության ներսում 100 տարի քրիստոնեության պետական կրոնընդունումից մինչև գրերի գյուտն ընկած է ուղիղ 100 տարի, 100 տարի ինչ են արել այդտեղ հայ քարոզիչները, քահանաները, 100 տարի կարդացել են հունարեն կամ ասորերեն տեքստը և թարգմանել հայերեն, բանավոր, 100 տարի բանավոր թարգմանվել են այս տեքստերը, բանավոր թարգմանության մեջ հայտնագործվել է հայոց լեզվի հնչյունական համակարգը։ Մենք նկատի ունենանք, որ Հայաստանի տարբեր գավառներում մարդիկ միանման չեն խոսել, բարբարներ եղել են, խոսվածքներ եղել են, արտասանության տարբերություններ են եղել, և փաստորեն պարզվում է, որ այստեղ պետք է ընթերցվեր մի լեզվով, որ հասկանալի լիներ բոլոր գավառներում, բոլորին, դա ինչ լեզու էր, դա այն լեզուն էր, որ հունարենից ու ասորերենից թարգմանվում էր, հասկան, գրական լեզուն ստեղծվում էր այդտեղ, և այդ գրական լեզվի մեջ, այդ խոսքի մեջ հայտնագործվում էր հայերենի մաքուր հնչյունը, այբ, պեն, գիմ, դա, առանց քմայնացումների, առանց փափկացումների, այ, եթե անգլերեն գիտեք երևի շատերդ, ընդեղ ինչ հնչյուններ կան, թեի կամ թեի, որ մաքուր, բայց հայերենում նման բան չկա, բոլոր հնչյունները մաքուր են, լիաձայն, այդպես է նաև լատիներենը, ուրեմն 100 տարվա ընթացքում հայտնաբերվեց հայոց լեզվի հնչյունական համակարգը, և այդքանից հետո այբուբենի ստեղծումը մի քայլ էր, մի քայլ, եթե ասում են առեղծված, մարդիկ այստեղ առեղծվածներ են փնտրում, առեղծված չկա, կա 100 տարվա բանավոր խոսքի փորձ կամարների տակ եկեղեցու, այսինքն տիեզերքի կենտրոնում 100 տարվա փորձ, որտեղ հնչյունը մաքրվում է և պարզվում է, որ հնչույթների թիվը 36-ն է, ահա Մաշտոցի գյուտը որտեղից է գալիս, այդ 100 տարվա փորձից, այ հիմա, երբ խոսում են հայոց այբուբենի մասին, ես գիտեմ, որ և ուսումնասիրություններում, և բանավոր փնտրում են զանազան աղբյուրներ, Փյունիկյան, կարող է լինել Փյունիկյան, հունական, այդ էլ կարող է լինել, ամեն ինչ կարող է լինել, Դանելյան նշանագրեր, այդ էլ կլինի, գնում են մինչև սեպագրերը, այդ էլ հնարավոր է, ամեն ինչ հնարավոր է, բայց այստեղ ուրիշ ճշմարտություն կա, խնդիրը տարերի ձևը չի, թե ինչ ձև ունեն տարերը, ամեն ձև կարող էին ունենալ դրանք, խնդիրն այն է, թե ինչպես են գտնվել հնչունները, թե քանի հնչույթ կա հայերենում, 36, սա է, գյուտն այստեղ է, հնչունական համակարգի հայտնագործումը, և ասենք գրականությունից մենք գիտենք, որ գնաց Եդեսիա և Սամոսատ Մաշտոցը, որտեղ հորինեց տարերը, թող լինի այդպես, թող այնտեղ հորիներ, բայց այնտեղ նա չէր հորինի երբեք, եթե հայոց հողում և հայ եկեղեցու կամարների տակ 100 տարի կարդացած չլինեին, 100 տարվա մեջ արդեն հստակ էր հնչյունը, այս փորձով է նա գնում, և ինչով է նա այնտեղ զբաղվում, կարևոր մի քայլ կա այստեղ, շատ կարևոր բան, որի վրա ուշադրությունը հրավիրել հանգուցյալ բանասեր Արտաշես Մարտիրոսյանը իր Մաշտոց աշխատության մեջ, ասում է Սամոսատից գնաց Եդեսիա, Եդեսիացից գնաց Սամոսատ, մի թուղթ տարավ այնտեղ, մյուս թուղթը տարավ այնտեղ, ի վերջո մի վավերագրով եկավ Հայաստան, այդ ուր էր գնում գալիս,
Հայաստանում իշխում էին ասորի եւ հույն եպիսկոպոսները։ Նրանք թույլ չէին տա, որ Սուրբ գիրքը թարգմանվեր։ Դրա համար թույլտվություն էր պետք։ Չէր կարելի դրան ձեռք տալ, նրանք դա թույլ չէին տա։ Մաշտոցը փաստորեն զբաղվեց թույլտվությունը ձեռք բերելու խնդրով։ Սա նշանակում էր լեզվին տալ միջազգային ստատուս 5-րդ լեզվով։ Այս իրավունքի վրա է նա աշխատել։ Այդ ինչ թղթեր են, որ Կորյունը գրում է, տարավ, վերեց նրանցից, այնտեղից այնտեղ տարավ, մյուսից մյուսը, հետո եկավ մի վավերաթղթով, եւ բնականաբար այս վավերաթղթով նա կանգնեց Վաղարշաբաթի կենտրոնում, Էջմիածնի տաճարի բեմում եւ բացեց այբուբենը, ցույց տվեց այս վավերաթուղթն էլ մագաղաթի վրա հետ։ Ահա, եւ սա ինչ էր։ Սա քաղաքական ակցիա էր, լեզվին տալ միջազգային ստատուս։ Ուրեմն բացի գյուտի հանճարեղությունը, այստեղ կա հանճարեղ քաղաքական քայլ։ Եթե թագավորությունը հայոց արդեն բաժանված էր դեռ 428 թվից առաջ եւ վրամշապուհի ժամանակ արդեն անկախությունը մեծ վտանգի տակ էր, ապագան մնում էր այս վավերաթուղթը լեզվին միջազգային ստատուս տալը։ Ահա երկրորդ մեծ բանը, որը ստեղծել է հայը։ Երրորդը, այդ լեզվով եւ այդ տառերով գրվեց աշխարհիս ամենահանճարեղ աղոթագիրքը՝ Նարեկացու ողբերգության մատյանը։ Սա երրորդ մեծ արժեքն է։ Երբ գրվեց եւ նրա ենթատեքստում ինչ կա, 10-րդ դար, 11-րդ դարի առաջին տարիներին է գրված, որից հետո վախճանվեց Նարեկացին, 1002 թվին, ես ետ եմ գնում, 10-րդ դար, մարդկությունը սպասում էր Քրիստոսի երկրորդ գալստյան, եւ ինչ էր կատարվում աշխարում, քրիստոնյա աշխարում, ճգնավորները շատանում էին, եկեղեցիներ էին կառուցվում, սա տեղի էր ունենում եւ մեր աշխարում, եւ արևմուտքում, Գերմանիայում շատ վանքեր բացվեցին այդ ժամանակ, եւ ազնվական տների օրիորդները մտնում էին կուսանոցներ, սպասում էին Քրիստոսին, Քրիստոսի հարցներն էին դրանք, Օտտոն ինքնակալը նվաճողը նույնպես սպասում էր Քրիստոսի գալստյան, եւ բացվում էին թագավորական վանքեր, Ռայխսկրիխ, որտեղ մտնում էին ազնվական աղջիկները, մարդկությունը պատրաստվում էր Քրիստոսին դիմավորելու։ Ճգնարանները շատացան, մենակիացները շատացան այս ժամանակ, նույնը տեղի է ունեցել Հայաստանում, 10-րդ դարում ամենից շատ եկեղեցիներ կառուցվել են, 10-րդ դարում անին նկատի առնենք, նույն պրոցեսը տեղի է ունեցել մեր աշխարում։ Եվ այդ աղոթողներից մեկն էր Նարեկա վանքի ճգնավորը, Գրիգորը, դրանցից մեկն էր Քրիստոսի գալստյան սպասող, բայց Քրիստոսը չեկավ։ Չեկավ եւ գրականության մեջ չենք գտնում այն հարցը, թե ինչու չեկավ։ Չկա, ես որ ծանոթ չեմ, գուցե այդ հարցը միտեղ կատրված, մի հեղինակ գուցե տվել է, ես չգիտեմ դա։ Եվ ով կհամարձակվեր հարց տալ, թե ինչու, այն էլ գրավոր։ Բայց որ չեկավ, դա ահավոր տառապանքների մատնեց մարդկությանը։ Գերմանական վանքերից մեկում, Գանդերսհայի մի վանքում, կար մի անձնուհի, Հրոցվիտա անունով, անունը գրականության մեջ հայտնի է, Հրոցվիտա ֆոն Գանդերսհայմ, որը գրել է լատիներեն պիեսներ սիրո մասին, սերը մերժելու մասին, եւ դա կոչվում է, վերնագրել են հետագայում Անտիտերենցիոս, նա հռոմեացի կոմեդիոգրաֆ Տերենցիոսի կատագերգությունների օրինակով, այնտեղ սիրային ինտրիգներ կան, ինքը գրել էր 6 կատագերգություն, որտեղ մերժվում էր աշխարհիկ սերը։ Ռոցվիտան սպասում էր Քրիստոսին, Ռոցվիտան ուղիղ ժամանակակիցն է մեր մեծ ճգնավորի Գրիգորի, մեկը Նարեկա վանքում Վանալեճի ափին, մյուսը որ լեռներում, Հարցի լեռներում Գերմանիայի։ Ռոցվիտան այնքան չապրեց,
Եվ բարեբախտաբար չհուսչեր ժամանակ չեղավ հուսահատվելու եւ տանջվելու թե ինչու չեկավ Աստծո որդին, բայց Գրիգորն ապրեց այդքան, մենք նրա ոչ մի խոսքում չենք գտնի այդ հարցը, բայց ես հակված եմ նրա ողբերգության մատյանում տեսնելու այդ ենթատեքստը։ Չի եկել եւ տառապանքների է մատնել, եւ եթե մենք ուշադիր կարդանք այդ մատյանը, կտեսնենք, որ նա իր առաջին տողերում ձայն հառաչանած հետության սրտի ողբոց նաղաղակի քեզ վերընծայեմ տեսողդ գաղտնյաց, նա դիմում է բարձրագույն գաղափարին, նա դեռ Քրիստոսի հետ չի խոսում, նա դիմում է այն բարձրագույն գաղափարին, որին Հեգելը հետո պիտի ասեր աբսոլյուտ իդեա, նա այս գաղափարի հետ է խոսում, եւ այնտեղ խոսքեր կան անտեսանելի, անշոշափելի, անզննելի, անորոնելի, անսկիզբ եւ անսահման, սա բարձրագույն գաղափարն է, նա խոսում է այս գաղափարի հետ, եւ ինքը անձը, անհատը իրեն ոչնչացած է զգում այդ գաղափարի առջև, բայց ընթացքում այսպես կեսն անց ի վերջո նա գալիս է Քրիստոսի գաղափարին եւ մի կողմ դնում այն հարցը, թե ինչու չեկավ այդ հարցը, ես ասում եմ գրված չի, ես ասում եմ դա նրա մտքում, դրա սրտում է եղել, նրա տանջանքների մեջ է դա եղել եւ ինչպես կարող էր չլինել, դա կար, եւ դրանից հետո գնալով նա սկսում է կարծես լավատես դառնալ, որտեղ սկսում է արդեն դիմել Քրիստոսին։ Ինչ գործ է այս գործը 10-րդ դարում ստեղծված, ասում եմ աշխարհի ամենահանճարեղ աղոթագիրքը, միստիկական մտածողությունը, միստիկական լավատեսությունը, այսինքն հույսը երկրորդ կյանքի միստիկական լավատեսությունը, այստեղ արտահայտված է հանճարեղորեն եւ ոչ մի տեղ, ուրիշ ոչ մի գրքում չկա այս թափը, այս տառապանքը եւ այս հավատը։ Ուսումնասիրողները սա անվանել են պոեմ, դա պոեմ չէ։ Պոեմը սյուժե կունենա, հերոս կունենա, դեպքը պոեմ չէ դա։ Ինքն անվանում է ստեղծաբանություն, բանաստեղծություն, ստեղծաբանություն, դա նույն բանն է, ստեղծաբանությունը մի քիչ բանավորի իմաստ կարծես ունի, ինքն անվանում է այդպես, ինչու, աղոտք է սա, բայց աղոտքը լինում է հանգիստ, խաղաղ, անվրդով, վրդովված և տառապանքով չեն աղոթում, աղոթում են խաղաղ հոգով։ Իսկ այստեղ խաղաղ չէ, այստեղ ահավոր տառապանք կա, ահավոր ինքնակեղեքում կա, եւ իմաստն այն է, որ մարդս ձգտում է անհնարինին, այսինքն նմանվել Աստծուն, եւ հարցն այս է, իսկ ինչու նման չէ, չէ՞ որ Աստված մարդուն ստեղծել է ըստ պատկերի յուրում եւ ըստ նմանության, եւ հարցը Գրիգորի այս է, իսկ ինչու նման չէ։ Այստեղ ուսումնասիրողները մի գիծել են նկատում սուֆիզմը, այսինքն նույն այդ ինքնակատարելագործման եւ սեփական անկատարության գիտակցումը, ձգտում է եւ չի հասնում, Աբեղյանը սա անվանում է ճգնավորական ողբերգություն, սա այո ճգնավորի ողբերգությունն է։ Ուրեմն չտարածվելով եւ ձեզ չձանձրացնելով այս հարցի շուրջ, կրկնում եմ այն, ինչով սկսեցի այն միտքը. Երեք մեծ բան. Տիեզերքի տարածաչափական դետերմինանտը, այդ շինության ներսում լեզվի հնչյունական համակարգի հայտնագործումը եւ այդ լեզվով ամենահանճարեղ աղոթքը քրիստոնեական աշխարհում. Սրանք են մեր արժեքները, այն արժեքները, որոնց վրա մենք հենված ենք, կամ պետք է հենվենք, կամ եթե լավ չենք հենված, լավ չենք գիտակցում, դա պետք է կարողանանք գիտակցել, որովհետև մնացած ամեն ինչը, դրա շուրջը, դրանից հետո եւ հետագայում մեր ժամանակներում, եթե ունի արժեք, այստեղից է ածանցված ամբողջ միջնադարյան մանրանկարչությունը, ուշ միջնադարյան տաղերը, աշխարհիկ բովանդակությամբ, ամեն ինչ ելնում է այստեղից, այս լեզվով, այս շինության ներսում եւ անպայման այս աղոթագրքի գիտակցությամբ։
Եթե մենք ուզում ենք մեզ համարել իսկապես մշակութային ազգ, որի մասին շատ է խոսվում, շատ է կրկնվում այս խոսքը, ուրեմն մենք պետք է մեր մեջ կարողանանք կրել այս գիտակցությունը, այսինքն իմանանք, թե որն է մեր ստեղծածը, որը մեզ համար է, և որի հետ աշխարը ինչ որ կերպ, ես նկատի ունեմ ճարտարապետությունը, ինչ որ կերպ հարաբերվել է։ Տեսեք, Նարեկացու Մատյանը թարգմանված է, անգլերեն էլ կա, ռուսերեն 3 թարգմանություն կա, Նաում Գրեբնևի չափածո թարգմանությունը, որ ինքնուրույն բանաստեղծության նման է, Մեժիրովի թարգմանությունը կա, Մարգո Դարփինյանի թարգմանությունը կա, Տողացի, բայց հարց տանք, իսկ ինչու աշխարը չի ճանաչում, իսկ ինչու մեզ չգիտեն որպես մշակութային ազգ, որպես աշխարում ապրելու իրավունք ունեցող, քաղաքական ինքնուրույնություն ունեցող ազգ, ինչու չեն ճանաչում։ Պատճառն այն է, որ մենք նոր ենք հայտնվել աշխարհիս քաղաքական քարտեզում։ 5 քարտեզներում կանք, շատ, բոլոր 5 քարտեզներում կա, բայց նոր ժամանակի քարտեզներում Հայաստանը որպես քաղաքական միավոր չկա։ Ուրեմն, որպեսզի մեր արժեքները ճանաչվեն և մեզ ճանաչեն որպես մշակութային ազգ, նախ մեզ պետք է ճանաչեն որպես քաղաքական միավոր, քաղաքական կշիռ ունեցող աշխարհի երեսին։ Եթե մենք ունենանք այդ կշիռը, և եթե մենք լինենք այս երկրի, մեր երկրի արժանի քաղաքացիները մեր գործով և ամեն մեկս մեզ համար պատասխանատու, երևի թե կճանաչեն։ Իդեպ ասում եմ, մեզ համար անհատն իր համար պատասխանատու։ Ես սկսեցի անգլիացիներից և Շեքսպիրից։ Շեքսպիրն ամեն ինչում, ամեն գործում, ամեն դրության մեջ նկատի ունի անհատին։ Մեղքը անհատական է, հասարակական մեղք չկա, կոլեկտիվ մեղք չկա, ժողովրդի մեղք չկա, մեղք միայն ունի անհատը։ Ուրեմն Նարեկացին այդ անհատին է կոչում։ Եվ եթե Շեքսպիրի ու Նարեկացու մեջ կա ընդհանրություն, դա գիտեք որտեղից է գալիս, որովհետև Շեքսպիրի հերոսը Համլետը աստվածաբանական համալսարանի ուսանող էր, այսինքն նա աստվածաբանական այն գիտելիքներն էր ստացել, որ մարդկությունը հավաքել էր մինչև այդ ժամանակ Վիտենբերգի համալսարան, և եթե նրա դատողությունների մեջ, մենախոսությունների մեջ մենք նկատում ենք, պարզ նկատում ենք Նարեկյան մոտիվները, դա գալիս է այդ հին միջնադարյան միստիկայից է դա գալիս, այդ միստիկայի կրողն է։ Իսկ բոլոր աղետների համար, բոլոր դժբախտությունների և բոլոր հաջողությունների համար միշտ պատասխանատվությունը կրում է անհատը։ Սա է Շեքսպիրի միտքը, այս մտքի վրա է կառուցված և շատ ավելի խոր առումով այս մտքի վրա է կառուցված Նարեկացու ողբերգության Մատյանը։ Ես կուզենայի ինչ որ անցյալ ժամանակով եմ խոսում, կամ կուզենամ ավելի ճիշտ, որ մենք սա իսկապես գիտակցենք, դուք առավել ևս ձեր ծերունդը ձգտի դրան, ձգտի դրա ըմբռնմանը, իսկ եթե ըմբռնմանը հասնենք, կհասնենք նաև գուցե մեր, այո, մեր կատարելագործմանը, որպես անհատներ, որպես հասարակություն, որպես ժողովուրդ և որպես քաղաքական միավոր աշխարհիս քարտեզի վրա։ Ես սրանով իմ զրույցը ավարտում եմ, եթե կան հարցեր, խնդրեմ, լսում եմ ձեր հարցերը։ Շնորհակալություն այդ արքի դասախոսության համար, մեկ հարց ունեմ, իսկ կաթոլիկական եկեղեցին էլ է մեր եկեղեցուն նման ձևը իր ամբողջովին, ուզում եմ իմանալ, մենք ենք վերցրել կաթոլիկներից, թե կաթոլիկները վերցրեն մեզնից։ Կաթոլիցիզմը հետագայի բան է, մենք հին եկեղեցի ենք, մեր դավանանքը Նիկիայի տիեզերական ժողովի վրա է հիմնված, Քրիստոսի մեկ բնությունը, 325 թիվ։ Հետագայում են առաջացել մյուս դավանանքները, որոնց տարբերությունները զուտ ձևակերպման մեջ է, ձևակերպումը, այսինքն Քրիստոսի էության մեջ, մարդկայինը թե աստվածայինը,
մեր դավանանքով մարդկայինի եւ աստվածայինի անբաժանելիությունը կա, սա է։ Հիմա տարբերությունները, երբ մենք դիմում ենք կաթոլիկականին կամ ուղղափառ եկեղեցուն, ի վերջո ձևակերպումների մեջ է տարբերությունը, սկզբունքը նույնն է, բայց մեն հնագույն եկեղեցին է, աշխարհում առաջին պետական եկեղեցական կազմակերպությունը։ Բոլոր դեպքերում վերցրածի խնդիր, դուք ուզում եք ձևը իմանալ, հա, շինության։ Շինությունը տարբեր է, ես արդեն այդ մասին ասացի։ Այստեղ մեր եկեղեցի մտնողը կենտրոն է գալիս ուղիղ, սա կենտրոնագմբեթ խաչաձևն է, իսկ այնտեղ ուղիղ գնում է դեպի սեղանը, դեպի խաչելությունը։ Հնում ճարտարապետության պատմաբանները ասում են, որ խաչաձև, կենտրոնագմբեթ խաչաձև չի եղել, այլ եղել է բազիլիկ, այդպես ուղիղ։ Տարբեր կարծիքներ կան, բայց որ կաթոլիցիզմը հետագայի բան է, մենք դա գիտենք բոլորս, ամենտեղ է հայտնի դա։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Բարև ձեզ, հարցս հետևյալն է, ես լսել եմ, որ վրացիների լեզուն և տառերը ստեղծել է նաև Մեսրոպ Մաշտոցը, ինչքանով է դա ճիշտ ձեր կարծիքով, դա ուղղակի շշուկներ են, թե դա ճիշտ է։ Այստեղ կարծիքի խնդիր չկա, մենք հենվում ենք գրավոր գրական վկայության վրա, Կորյունը գրել է այդ մասին, որ վրացիների գիրը ստեղծել է Մաշտոցը, դա… Չէ, ես ուզում եմ ասեմ, դա հիմնավորված է։ Հիմնավորումը առհասարակ մեզ համար գրական վկայությունն է, այդ է վկայությունը, ուրիշ բան չկա ասված։ Իսկ սա, եթե մեզ գալիս է, 5-րդ դարից է գալիս այս խոսքը։ Եղավ մի դեպք, երբ վրացիներ էին եկել Մատենադարան և ասացին, ցույց տվեք մեզ 5-րդ դարի ձեռագիրը։ Բայց 5-րդ դարի ձեռագիր ոչ մի Մատենադարանում չկա, ձեռագրերը միշտ հնացել են, ձեռագրերը նորոգվել են, այսինքն արտագրվել են, սերնդից սերունդ արտագրվելով եկել են, և բնականաբար ձեռագրերը ուշ ժամանակի են։ Նրանք ասացին, սա ուշ ժամանակի ձեռագիր է, մենք սա հիմք չենք ընդունում, բայց 5-րդ դարի ձեռագիր որտեղ կա։ Վկայությունն այդ է, և հիմքը վկայությունն է, ժամանակակցի վկայությունը, ուրիշ ավելի հիմնավոր ինչ կարող է լինել։ Ես որևէ ուրիշ կարծիք չունեմ, ինձ համար հիմքը վկայությունը։ Շնորհակալ եմ։ Նախ շատ շնորհակալություն, հարցիս բնույթը այսպիսին է, արդյոք հայրենասիրությունը համարվում է ազգային հիմնարար արժեք։ Նայած թե մենք հայրենասիրությունն ինչպես ենք հասկանում, հայրենասիրությունը կարող է լինել զգացմունք և կարող է լինել գիտակցություն։ Զգացմունք կրում են շատերը և գրեթե բոլորը, նույնիսկ նրանք, ովքեր ապրում են դրսում և խոսում են ոչ հայերեն, ենթադրենք ռուսերեն, ասում են, այո, իհարկե ես հայ եմ, իմ արյուն է և այլն, բայց հայրենասիրությունն իմ կարծիքով արյան խնդիր չէ, այլ գիտակցությունը, որը իր շերտերն ունի, այսինքն հայրենասիրություն վայրի առումով դու որտեղ ես ծնվել, սա մի բան է, հայրենասիրություն դու ընդունում ես քո քաղաքական անկախությունը, թե ոչ, սա արդեն գիտակցություն է, դու ինչպես ես վերաբերում քո մշակութային ժառանգությանը, այսպիսի խնդիրներ կան, ուրեմն եթե դա գիտակցություն է, իսկապես գիտակցություն, որի մեջ քաղաքականը, բարոյականը, մշակութայինը, անհատականը ներդաշնակ են, այո, այդ դեպքում արդեն արժեք է, իսկ խոսակցությունը առավել եւս արժեք չէ հայրենասիրական բաժակաճառը, երբ ամեն խնջույքի վերջում հիմա էլ հայ ժողովրդի կենացը, ես կուզեի իմանալ, ի՞նչ ենք հասկանում ասելով հայ ժողովուրդ, ինչքան բան ենք հասկանում, ես արդեն ասացի, թե ինչքան բան կարելի է հասկանալ, այս դեպքում ոչ միայն արժեք է, այլև անհրաժեշտ է, նույնիսկ սեր բառը ես այդտեղից կարող եմ հանել, ուրիշ կերպ ասել, գիտակցություն ազգային, ես այսպես կասեմ, սիրել կարող ենք շատ բան, ասում են հողը, ջուրը, բայց հողն ու ջուրը քիչ է, ոգու խնդիր կա, այն ինչի մասին ես խոսում էի երևի թե, հա, երևի թե հայրենասիրությանն էր վերաբերում, ինչ կարծիք եք, հա, համաձայն եք դրա։ Շատ շնորհակալություն հետաքրքիր դասախոսության համար, ինձ մի հարց է հետաքրքիր, միջև Մեսրոպ Մաշտոցի տառերը ստեղծելը հայ ժողովրդը գիր, գրականություն, տառեր ունեցել է, թե ոչ։ Այդ հարցը շատ է տրվում,
Նույնիսկ մի անգամ մի մարդ գիշերը ժամը 12-ին զանգ տվեց ինձ, հեռախոսը վերցրի, ասաց Մաշտոցից առաջ գիր եղել է թե ոչ, ասացի ուզում եք ես հիմա պատասխանեմ, ասաց այո, իմանանք, չէ, ասաց եթե չիմանաք երևի գիշերը չեք կարող քնել, հա, ասաց չեմ կարող քնել, հիմա պիտի իմանամ, ասացի իսկապես չեմ կարող պատասխանել, ասեք էլի, ասացի չի եղել, հիմա այսպես մտածենք, այո, ինչ որ բան եղել է, չէր կարող չլինել, ինչ որ բան եղել է, եթե եղել է գրի Աստված տիրը, երևի թե եղել է, բայց եթե մենք չունենք դա, եւ եթե վրամշապուհի ժամանակ լիներ այդ գիրը, ինչու պետք է հանձնարարվեր մի զինվորականի, Մաշտոցը զինվորական էր, չէ, ինչու պետք է նման հանձնարարություն տրվեր, ուրեմն չկար, որ այդ հանձնարարությունը տրվել է, արշակունիների պալատում գրագրությունը եղել է պարսկերեն, եւ հավանաբար խոսել են պարսկերեն, արշակուհիների պալատում, ուրեմն այդ անհրաժեշտությունը չէր ծագի, վրամշապուհն այդ բանը չէր մտածի, եթե նրանց ձեռքին լիներ դա, ուրեմն այդ ժամանակ չկար, իսկ եթե մենք ավելի հետ ենք գնում դեպի ուրարտական թագավորության ժամանակները, որ ճիշտ կլինի ասել արարատյան թագավորություն, գնում են սեպագրերն են, որքանով են դրանք մերը, որքանով մերը չեն, ստուգաբանությունները լեզվական, ուրարտերում գտնում են արմատներ, բարեր, Ջահուկյանը դրանով զբաղվել է, բայց մենք որոշակի պատասխան տալ այսօր, որոշակի ասել, թե գիտեք, անպայման եղել է, եթե լիներ այդ խնդիրը չէր ծագի վրամշապուհի գլխում, կամ այդ հարցով չէր զբաղվի այդքան հետևողականորեն Մաշտոցը, պատասխանն այսպիսին է, եւ ինչպես տեսակ վերջնական չէ, վերջնական պատասխան տալ չենք կարող, եւ առհասարակ գիտությունը գիտություն չէ, երբ վերջնական սահմանային վճիռներ է կայացնում, դա գիտություն չէ, դա հայտարարություն է, բայց հայտարարություններ անել պետք չէ, ինչ որ հարց է, մնում է հարց, եւ գիտությունն ավելի շատ հարցեր է մշակում, քան թե հարցերի պատասխաններ տալիս, հարցեր ենք ձևակերպում ավելի շատ։ Վերջացնելով իմ խոսքն ասեմ, ես կանգնած եմ ձեր առաջ, երիտասարդ սերնդի առաջ, եւ իմ թիկունքում կա տասնյակ տարիների անցյալ, ես կրում եմ այդ անցյալը, իսկ ձեր առջև կա ապագա տասնյակ տարիների, ես ձեզ ցանկանում եմ ձեր մղումների մեջ, ձեր նպատակների մեջ հաջողություն այդ ձեզ սպասող տասնյակ տարիներում։ Շնորհակալություն։